Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, հատուկ ուզում եմ խոսքս ուղղել էկոնոմիկայի նախարարությունը ներկայացնող մեր գործընկերոջը, ինքնին ոչ արդյունավետ, ոչ համաչափ, ոչ իրավիճակից բխող, երբ օրենք ընդունվում է, դրա կանխարգելումը կամ դրան կարելի ասել արձագանքելը որևէ մի իրավիճակում չի կարող առաջացնել տնտեսական միջավայրի կանխատեսելիության խնդիր։ Նման պատճառաբանությամբ հակադարձելը, կարծում եմ, առնվազն տեղին չէ։ Մի պարզ պատճառով, ստացվում է մենք ինչը, եթե համարենք մի սխալ օրենսդրական նախաձեռնություն է լինում, որը հետագայում ընդունվում է, պետք է ասենք, դե գիտեք, հա սխալ է, բայց եթե մենք այս սխալը շտկենք, մենք կանխատեսելիությունից կզրկվենք։ Ձեր ըստեյության արձագանքող պատճառաբանություններից մեկը այն էր, որ այո, այս օրենքը արդեն ընդունվել է, դուք որևէ կերպ ստացվում է չեք հակադարձում այն թերությունների մասին, որ բարձրաձայնվում են, բայց ասում եք, գիտեք ինչ, եթե հիմա նորից փոփոխություն անենք, կանխատեսելիության խնդիր կառաջանա։ Ես նորից ուզում եմ վերադառնամ նաև այն մտքին, որ կարծում եմ էկոնոմիկայի նախարարությունը առաջինը պետք է շահագրգռված լինի, որ տնտեսական միջավայրը բարելավվի, այն որ հակածխախոտային քաղաքականությունը կարևոր է, անշուշտ, բոլորս էլ դա արձանագրում ենք, բայց օրինակ էկոնոմիկայի նախարարության կոմից շատ հետարքիր կնել, եթե բարձրաձայնվեր, ենթադրենք, Երևան քաղաքում հանրային սննդի օբյեկտները, այդ միտքը պարոն Պիպոյանը որոշակի իմաստով ներկայացրեց, Թուրքի կամ նույնիսկ տեղական Թուրքի դրամաբանությունը կարող էր լինել, որը Երևանի քաղաքապետարանն էլ բոլոր գործիքները ունի վերահսկողությունը ապահովելու, դրանով նաև տեղական բյուջեի մուտքերը ավելացնելու և դրանով նաև կարելի ասել ստեղծելով այնպիսի մի իրավիճակ, որ պասիվ ծխողի խնդիրը չլինի։ Մենք բոլորս հասկանում ենք, չէ՞, որ այս քաղաքականությամբ այնպես չի, որ այն մարդը, որը ծխում էր, ասելու է, դե վերջ, ես էլ չեմ ծխի։ Դա չի լինի։ Մեծ սա նպատակը պասիվ ծխողներին պաշտպանելն է, որ այն մարդը, որը չի ծխում, չհայտնվի ծխողների միջավայրում։ Հիմա եթե մենք կարող ենք այդ երաշխիքները ստեղծել, դրա արդյունքում տեղական բյուջե գումար ավելացնենք, տնտեսվարողների համար աշխատանքի կրկին մրցակցային պայմաններ ստեղծենք, եւ նույն հաջողությամբ ես վստահ եմ, օրինակ որ ասում եք նամակներ են գրել, հաստատ օրինակ փաբերի հաճախորդները նամակ չէին գրի ասելով շնորհակալություն այս նախագծի համար, որը հետագայում ընդունվեց, որտեղ իրականում ամեն մի վայր ունի իր տրամաբանական միջավայրը։ Եվ մյուսը, դուք գիտեք, շատ կարևոր կլինի, որ արձագանքեք դրան։ Հիմա օրինակ ծխողը ստացվում է կարող է ռեստորանից դուրս գալ, դրսում ծխել, վերադառնալ հետ ռեստորան։ Նարգիլե ծխողը ինչա անելու։ Սիգար ծխողն էլ ինչա անելու։ Բայց ես նարգիլեի մասով ուղղակի զուտ որոշակի տեղեկացված լինելով ոլորտից ուզում եմ մի քիչ ավելի պրոյեկտենք այդ իրավիճակը։ Նարգիլեն ինչ է ենթադրում, սարկ, ածուխ և դրա կարելի ասել օգտագործում։ Հիմա ոնց է լինելու, այսինքն ռեստորանից դուս է գալու, մի հատ այդ ածուխը մի տե տակացնելու է, հետո է դիտենց դնելու է, մի հատ փչելու է այդ ածուխի վրա, որ կպնի, հետո տենց մի քիչ սկսի դուրսը ծխել փողոցում, հետո հետ գա ներս։ Հասկում եք, ստացվում է նույն օրինակ, ծխողի համար պայման տեսականորեն կա, բայց նարգիլե ծխողի, սիգար ծխողի համար չկա, որտեվ սիգարն էլ չես կարա արագ ծխես, այսինքն տենց ռեստորանից դուս գաս մի հատ ոդի վրա արագ սիգար ծխես։ Ես իսկապես հույս ունեմ, որ էկոնոմիկայի նախարարությունը պետք է լինի, կարելի ասել, տնտեսվարողների կողքին էս հարցում։ Ասեմ ավելին, կառավարությունն է նախաձեռնել հակածխախոտային քաղաքականության այս բարեփոխումը, փոփոխությունը։ Էկոնոմիկայի նախարարությունը դասական իմաստով պետք է կառավարության նիստին դեմ քվյարկեր դրան։ Զուտ ելնելով կարգավիճակից։ Մեկ էկոնոմիկայի նախարարությունը, մեկ էլ մյուս մարմինն է ասեմ, ֆինանսների նախարարությունը։ Բայց բյուջեն ի՞նչ անի, երբ ես կան մուտքերը կորցնելու է։ Ու դա նորմալ է, երբ երկու կառույց կառավարության մեջ դեմ են լինում մի բանի։ Ոչ նորմալ է, հակառակն է, որ էկոնոմիկայի նախարարությունը ստիպված լինի առողջապահության նախարարության նախաձեռնությունը պաշտպանի։ Քավլիցի, եթե արդեն օրենքը գործում է, ես ձեզ կարամ բազմաթիվ օրինակներ բերեմ օրենքների, որոնք հետո հակասահմանադրական են նույնիսկ ճանաչվում, որ ավելի վատ բան է, քան թե օրենքը պարզապես շտկելը։
Ես ի վերջո սա զուտ ռեպլիկի կարգով ավելի շատ հենց էկոնոմիկայի նախարարի մասով եմ սա ուզում արձանագրել։ Ես հասկանում եմ, որ եթե քաղաքում խցանումները տնտես